Մոսկվայի Կրիլացկի հեծանվահրապարակում տեղի ունեցած հեծանվաս սպորտի աշխարհի երիտասարդական առաջնությունում հաջող է հանդես եկել հայաստանցի Մհեր Մկրտչյանը։ 18-ամյա հեծանվորդը հայրենիք է վերադարձել 2 արծաթե մեդալով։ Մհեր Մկրտչյանը նախ 3-րդ տեղն է գրավել սկրեչ մրցաձևում, այնուհետև խմբակային մրցավազքում, որտեղ ընդամենը 1 միավորով է զիջել առաջին տեղը զբաղեցրած գերմանացի հեծանվորդին։ Նորանկախ Հայաստանի պատմության ընթացքում մեր հեծանվորդները նման արդյունքի դեռ չէին հասել։ Մեդալակիր հեծանվորդին ընդունել և շնորհավորել է Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Այսօր մենք քեզ շնորհավորենք, պարգևատրումը կստանաս, օլիմպիական կոմիտեի ցուցակում կգրվես, արդեն դու ամեն ամիս քո թոշակը կստանաս, ինչքան որ դու արդյունքդ ավելի մեծ լինի, ասենք թե օլիմպիական կոմիտեն սկսում է մոտավորապես $300-ից մինչև $5,000 թոշակ ստանում։ Հասնելով նպատակին, հաղթանակին, օլիմպիական մեդալին, կստանաս մեծ պարգևատրումներ, մեծ գումարներ, բացի դա օլիմպիական չեմպիոն դառնալուց հետո արդեն դու մինչև քո կյանքի վերջ դու թոշակ ես ստանալու։ Բացի այդ մեծ պարգևատրումը 1 միլիոնը, որ միանվագ միանգամից ես ստանալու։ Եվ կարաս քո տունը կառուցես, քո բիզնեսը դնես, քո մեքենան ունենաս, այնպես որ ամեն պայման ստեղծել ենք, միայն հարկավոր է կամք ունենաս, ձգտում ունենաս, որ կարողանաս հասնել այդ ոսկե մեդալին։ Իսկ մնացածի հետ կապված ինչ խնդիրներ կա, մեր աջակցությունը մենք միշտ պատրաստ ենք, քանի որ հիմնական դա մեր աշխատանքն է, մեր գործն է, ուշադրություն դարձնել, հնարավորություն տալ, որ մարդիկ ավելի վստահ զգան, գնահատված զգան և ավելի պարտավորված, որ կարողանան այդ աշխատանքը կատարել։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը դրամական պարգևի է արժանացրել Մհեր Մկրտչյանին և նրա մարզիչ Արմեն Գյոզալյանին։ Հեծանվորդը 500,000, իսկ մարզիչը 250,000 դրամ պարգևավճար է ստացել։ Կարո Պողոսյան, Հովանես Քյուրքչյան, Մելիք Ղարիբյան, Էպիկենտրոն։